Հարմինասյան, ինչ խաղաների կեսբանին, իմ սպասելիքներ ունեք այն գործընթացից, որը պետք է նախաձեռնեք այսօր 16:00-ին արտահերթից գումարելու առնչությամբ։ Լավ է ձեզ, ինչպես երեկ Մարտիրոս Սերբազյանը հայտարարեց, ազգային ժողովի խարգամավորները նախաձեռնել են արտահերթից հրավիրելու որակարգով հարցը, որակարգում մեկ հարցը, ազգային ժողովի ուղերձը կառավարությանը, կառավարության հրաժարականի և նոր կառավարության ազգանացմանը։ Մենք արդեն պաշտոնապես շուրջ 3 ժամ առաջ ուղղագրել ենք ազգային ժողովի պատգամավորների թվով 33 ստորագրություններով առաջարկը, գործող օրենքի համաձայն, եթե արտահերթ նիստը պետք է գումարվի մինչև 5 աշխատանքային օր առաջ, ապա դրա համար անհրաժեշտ է ազգային ժողովի խորհրդի դրական դիրքորոշումը։ Մենք մեր գրության մեջ նշել ենք, որպեսզի օրենքի դրույթը պահպանվի և նաև անկախ խորհրդի ցանկությունից այս նիստը գումարվի, 5 օրը պահելով հաշվարկելով հանդերձ, որ եթե խորհուրդը չուզենա որևէ պատճառով ներառի օրակարգում կամ դեմ քվեարկի այս օրակարգով վարձին, ապա 5-րդ աշխատանքային օրը, այսինքն հունիսի 17-ին ժամը 18:30-ին օրենքի ուժով պետք է գումարվի արտահերթ նիստ։ Այնուամենայնիվ գրության մեջ հստակ արձանագրվել է, և այսօր երկու խմբակցությունների, Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների կողմից, նաև միջնորդություն է ներկայացված այն մասին, որ այսօրվա խորհրդի նիստի օրակարգում ներառվի հարցը և որոշում կայացվի վաղը հունիսի 11-ին ժամը 18:30-ին արտահերթ նիստ հրավիրելու, գումարելու մասը։ Եվ նաև գրության մեջ հստակ արձանագրվել է, ու նաև խորհրդի միջնորդության մեջ երկու խմբակցությունների նաև ներկայացվել է, եթե անգամ վաղնել խորհուրդը նպատակահարմար չգտնի, կարող է մինչև 17-ը ցանկացած օր ժամը 18:30-ին հրավիրել արտահերթ նիստ։ Հակառակ դեպքում այսպես թե այնպես հունիսի 17-ին կլինի, չէ՞ նիստը։ Հակառակ դեպքում հունիսի 17-ին 18:30-ին օրենքի ուժով պետք է գումարվի արտահերթ նիստ։ Մենք իհարկե գիտենք քաղաքական մեծամասնության նաև նախկինում ցուցաբերած վարկագծով, որ որպես կանոն իրենք նաև այդ նիստերներ են տապում, բայց գլխավոր հարցը այսօր հետևյալն է, որ սահմանադրությամբ ազգային ժողովի պատգամավորների առնվազն 1/4-ի, տվյալ դեպքում 27 պատգամավորի մասնախոսքը, բայց մենք արդեն ունենք 33, կարող ենք համարել 35, որտեղ երկու պատգամավոր ուղղակի տեխնիկական պատճառներով չեն հասցրել ստորագրել, այսինքն մենք ունենք սահմանադրական լիազորություններով ոչնված ազգային ժողովի պատգամավորների այնքան ստորագրություն, որով անպայման այս արտահերթ նիստի օրակարգը պետք է ներառվի։ Բացի դա, սահմանադրության կարևոր երկու սուբյեկտ, երկու խմբակցություններ իրենց միջնորդությունները ամրագրել են, և այս միջնորդության հենքի վրա այսօր ժամը 16:00-ին խորհրդին ներկայացվելու է այս միջնորդությունը։ Ինչպիսի վարկագից ցուցաբերի քաղաքական մեծամասնությունը, որը նաև բացարձակ մեծամասնություն է խորհրդի կազմում, գուցե շատերի համար կանխատեսելի, բայց նաև ևս մեկ անգամ ցույց կտա իրենց մտադրությունը, տրամադրվածությունը։ Ինչ է առաջարկվում այս ուղերձով? Այս ուղերձով առաջարկվում է հետևյալը, որ նկատի առնելով մի շարք հանգամանքներ, առաջին հերթին այն, որ կառավարության ծրագիրը 2021-26 թվականին տապալված է, և Հայաստանը կանգնած է մարտահրավերների առաջ և դրա հաղթահարումը պահանջում է հրատապություններ, առաջարկվում է, որպեսզի գնահատելով, որ անհրաժեշտություն կա քաղաքական համաձայնության խաղաղ և անցնություն եղանակով ձևավորել հանրային հեղինակություն ունեցող գործարար անձանցից կազմված նոր կառավարություն, որն ամենասերմ ժամկետներում կներկայացնի ստեղծված իրավիճակին համապատասխան նոր ծրագիր և կիրագործի երկրի դիմադրողականության մեծացմանը, պաշտպանության ու անվտանգության ամրապնդմանը, տարածքային ամբողջականության ապահովման ուղղված առաջնորդ քայլեր, ազգային ժողովը, որպես սահմանադրական ներկայացուցչական բարձրագույն մարմին,
ուղերձով դիմում է կառավարությանը, որպեսզի կառավարությունը վիճակով թելադրված ներկայացնի հրաժարական։ Եվ երկրորդ կետով ուղերձով դիմում է հանրությանը, ազգային ժողովը ըստ մեր առաջարկի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում բոլոր մակարդակները զորակցեն եւ սատարեն նոր կառավարությանը եւ համախմբեն նրա շուրջ այս խնդիրների լուսման առումը։ Որպես հիմնավորումներ մանրամասն ներկայացված են, որ կառավարության ծրագիրը ուղղակի չի կատարվել, իսկ սահմանադրության պահանջի համաձայն այս ծրագիրը գործող կառավարության հետագա գործունեությունը դարձնում է անհնարի, այսինքն այս սահմանադրական պահանջը այս պահանջը։ Արդյոք քաղաքական մեծամասնությունը կունենա այդքան համարձակություն, որպեսզի ճշմարտությանը նայի պարզ հայացքով եւ աշկերով եւ գնա այդ քայլին, ցույց կտա նաեւ այսօր ժամը 16:00։ Եթե վախենան, չուզենան ներառեն օրակարգում, կարծում եմ սա եւս մեկ ապացույցն է մեր հանրությանը, որ այս մարդկանց միակ նպատակը այն ամենայնիվ շարունակել կարճաց մնալ այդ արթոքներին, անկամ վախենալ, քննարկել իրենց իսկ իշխանության, իրենց իսկ մեծամասնության պայմաններում նոր կառավարություն ձևավորելու անհրաժեշտություն, անհրաժեշտության հարց։ Այսպիսին է վիճակը։ Իշխանությունը նշում է, թե իրենք ժողովրդի ձայնով եկած իշխանություն են, ինքը չէ դիմա վախենում, որ չեն փորձում գնալ արտահերտությունների, վախենում են չվերընտրվեն, թե որևէ կասկածնեք։ Դժվարանում եմ ասել, ամենայն հավանականությամբ այդ վախերը իրենց մեջ կա, հատկապես նկատի առնելու հանգամանքով, որ իրենք այնինչ 2021 թվականին ռուսների ժամանակ խոստում են տվել, ձախողել են բոլոր խոստումները, ավելին իրականացրել են ուղիղ հակառակ գործողություններ։ Դրա համար էլ այսօր մենք, մեր երկիրը, մեր ժողովուրդը կանգնած է օրհասական այս վիճակի առաջ։ Ամենայն հավանականությամբ իրենք գիտակցում են, թե ինչ հանցագործություններ են թույլ տվել կամ կատարել, և վախենում են, որ ժողովուրդը իրենց գնահատականը նաև ընտրությունների ժամանակ կտա մերժելով իրենց։ Ես կարծում եմ, Բաքար Սերբազյանը իր խոսքում շատ հստակ է արձանագրել այդ ամենը, և համաժողովրդական պահանջը, հուշկու պահանջը, ընդվզումը պետք է շարունակվի, այնքան մինչև հասնել ժողովուրդը իր նպատակը, այն է գործող իշխանության հեռացում։ Խորհրդարանական գործիքներ մասին։ Բոլոր տիպի գործիքներով, խորհրդարանական, արտախորհրդարանական, համաժողովրդական, տարբեր հանրաքվեների, տարբեր գործիքների միջոցով, բոլոր հնարավոր գործիքները, որոնք որ սահմանադրական առումով կոչելի չեն, իսկ դրանք կոչելի չեն ժողովրդի պահանջի անմիջական իրականացման դեպքում, բոլորը պետք է գործադրվի։ Շնորհակալություն։ Լավ եղեք։